հնարավորություն տալ, հավատալ, հավատալ, որ կարող ես, որ կստացվի։ Երանի նրան, ով իր ճանապարհին հանդիպում է հենց այն մարդուն, ով հավատում է եւ տալիս է հնարավորություն։ Իսկ հետո աշխատանքը քոնն է։ Իմ հյուրն է այսօր, իմ ուսուցիչը, Հրաչ Քեշիշյան։ Բարի երեկո։ Բարի երեկ։ Ինձ համար մշտապես մեծագույն պատիվ է, երբ դուք հայտնվում եք իմ տաղավարում։ Իսկ ինձ համար մեծագույն սիրով ընդունել այն հրավերը, որը լինում է քո կողմից։ Գնանք հետ։ Գնանք։ Ժամանակին ձեր հայրը ձեզ արգելում էր հեռուստացույց դիտել։ Հետո ժամանակները փոխվեցին եւ հեռուստատեսային կոնտենտը ստեղծում էիք դուք։ Հիշեցրել եք նրան այդ մասին, որ այ այն ժամանակ, բայց հիմա։ Երբեմն ինչ որ ընտանեկան հավաքների ժամանակ, երբ որ առիթ կա խոսելու այդ թեմայով, հա, իհարկե ծիծաղում ենք այդ ժամանակների վրա, բայց դե պապան ասում է, քո համար էի անում, աչքերը չփչանար, գիրք կարդայիր եւ այլն եւ այլն եւ այլն։ Դուք հայկական նորագույն հեռուստատեսության հիմնադիրներից մեկն եք եւ դուք այն ժամանակ ստեղծում էիք ոչնչից։ Դա ինձ զգացողություն էր, երբ հասկանում էիք ու գիտակցում էիք, որ դուք Հայաստանում անում եք մի բան, որ դեռ չի արվել, ու չգիտեք էլ ճիշտ եք անում թե ոչ, բայց անում եք։ Թույլ տվեք չհամաձայնվել, որ ոչնչից, որովհետեւ ես կարծում եմ, միտքը միշտ կա եւ պետք է կարճել մտքից եւ փորձել միտքը գեներացնել եւ միտքը վիզուալիզացնել, պատկերել միտքը, եւ էլի չեմ համաձայնվի ոչինչի հետ, որովհետեւ ես իմ յետևում գոնե ինքս ինձ համար զգում էի այն ողջ ավանդույթը, որը կար հայկական հեռուստատեսությունում եւ սովետահայկական հեռուստատեսությունը, որը լավագույն դպրոցներից մեկն է հեռուստատեսային, ճիշտ է, կարող ենք դրա մասին կարող ենք շատ երկար խոսել, բայց այնուամենայնիվ գոյություն ուներ հայկական հեռուստատեսություն, որը լավագույններից մեկն էր սովետական 15 հանրապետությունների մեջ, եւ այդ շարունակականությունը քեզ ստիպում էր այդ հենքի վրա ստեղծել ինչ որ նոր բան։ Ճիշտ եք ասում, ավելի քիչ հնարավորություններով, քան այսօր, ավելի ենթուզիազմով մի գուցե, քան այսօր, ավելի մեծ սիրով ու մեծ, ոնց ասեմ, նախանձախնդրությամբ, քան այսօր, բայց միևնույնն է, դու քո մեջքի հետևում զգում էիր պատասխանատվություն քո ավագ գործընկերների համար եւ հանդեպ, եւ նաեւ փորձում է իր այդ պատասխանատվությունը նոր ձևով մատուցել, հասկանալով, որ դու երիտասարդ ես եւ դու պարտավոր ես անել ավելի ուրիշ տեսակ, քան նրանք են արել։ Այդ ուրիշ հարցը ավելի լավ թե վատ, բայց ուրիշ տեսակ։ Ձեր գեղագիտությունը ճանաչելի է անգամ մեկ կադրից։ Բոլորը գիտեն, որ սա Հրաչ Քեշիշյանի նկարահանածն է, բայց միևնույն է, այսօր հնարավորությունները չափազանց շատ են։ Տեխնիկան հասել է այնտեղ, որտեղ ուղղակի հեռախոսով կարելի է ինչ-որ մի բան նկարել եւ ստանալ այն, ինչ ուզում ես տեսնել։ Բայց այդ զգացողությունը ձեր հաճույքի տեսանկյունից, երբ հիմա այ տեսնում եմ, հա, ստացանք, եղավ, իսկ այն ժամանակ այդ ամեն ինչ անգամ ձեռքով պետք էր գուցե կտրտել, դնել, սարքել։ Գիտեք, կարծում եմ, որ զգացողությունները միշտ նույնն են, երբ դու կարողանում ես քո ձեռքով կամ քո մտքի ուժով ինչ-որ բան ստեղծել, եւ անկախ նրանից, թե գործիքները որոնք են, որովհետեւ գործիքներն են իրականում փոխվել, չի փոխվել ցանկությունը ստեղծելու։ Այդ միգուցե բանա, երբեմն ես ինձ, գիտեք ինչ հարցում եմ մեկ էլ հանկարծ բռնացնում, որ ոնց որ թե իմ բանաձևերը նույնն են, ուղղակի ես փոխում եմ գործիքներս։ Էտել է այսօրվա գիտության զարգացման
շնորհիվ է, որ մենք այսօր ունենք շատ այլ գործիքներ, շատ ավելի նոր, ավելի հեշտ, ավելի հասանելի, որոնք պիտի հեշտացնեն նաև ստեղծագործող մարդու կյանքը։ Պիտի որ։ Դուք նաև ֆանտաստիկ ունակություն ունեք քայլելու ժամանակին համընթաց։ Դուք անընդհատ շատ լավ զգում եք այդ ժամանակի զարկերակը։ Ու անընդհատ ձեր կողքին նաև երիտասարդներ են։ Դուք նաև կարծես նրանցից սովոր եք։ Դե հա, կա այդպիսի բան, բնականաբար, ես անընդհատ սովորում եմ երիտասարդներից, ես սովորում եմ ձեզանից, յուրաքանչյուր ձեր չգիտեմ, նույնիսկ ձեր նոր միտքը, այն միտքը, որ գիտեք ու արտահայտում եք, այն տեսանկյունը, այն հայացքը, որ ունեք կյանքի նկատմամբ, նորաձևությունը, ինչի չէ, ձեր կարդացած գրքերը, ձեր նայած ֆիլմերը, այդ ամեն ինչը ինձ ոգևորում են, ես էլ ձեր հետ միասին եմ անցնում այդ ճանապարհը։ Բայց այդ արտահայտությունը ես երբեք չեմ լսել, բայց հետաքրքիր է, երբևէ ասել եք, այն որ մեր ժամանակները ուրիշ էին։ Այդ ձևակերպումով երևի չէ, բայց ես սիրում եմ մեր ժամանակների մասին պատմել։ Բայց չկա, որ մեր ժամանակները ուրիշ էին, ամեն ժամանակ իրեն ունի։ Ամեն ժամանակ իր հետաքրքրությունը ունի, իհարկե ուրիշ էին եւ հիմա էլ է ուրիշ։ Ու երկուս, գիտեք, խնդիրն էն է, որ չենք կարող մենք գոնե այսօր լինել նույնի, ինչ որ երեկ էինք։ Մեր կյանքի ընկալումը, մեր երջանկության ընկալումը, մեր շատ երևույթների տեսանելիությունը կամ տեսլականը չի կարող նույնը լինել, ինչ որ երեկ էր։ Մենք ունեինք այլ երազանքներ 20-30 տարի առաջ, եւ հիմա ցավոք այդ երազանքները պակասում են ու պակասում։ Անընդհատ պակասում են, եւ ոչ միայն այն իրավիճակը, որ ստեղծվել է մեր երկրում, այլ երևի գլոբալ իրավիճակը աշխարհում ստիպում է մի քիչ ուրիշ տեսակ նայել ապագային կամ վախենալ ապագայից։ Իսկ այն ժամանակ մենք միգուցե շատ ավելի պայծառ էինք տեսնում այդ ապագան։ Մի խոսքով, եթե ասենք, մենք ժամանակները իսկապես փոխվել են եւ ցավոք սրտի համատությունները այլևս տեղին չեն, և մեր ընկալումն էլ ուրիշ է անցյալի և այսօրվա, նույնիսկ եթե փորձենք, նույնիսկ եթե այդ ամեն ինչը արտապատկերել մեր ծնողների ապրած կյանքին, ապա պարզ է, որ կա այսպիսի հասկացողություն, հա, մեր ծնողները մի անգամ պլանավորում էին կյանքը և ապրում էին իրենց այդ պլանավորած կյանքով, մաքսիմում մի թեթև փոփոխություններ անելով իրենց կյանքի այդ պլանի մեջ։ Հիմա մենք չենք կարող դա անել։ Ժամանակակից մարդը գրեթե ամեն օր է պլանավորում, նոր պլանավորում կա իր կյանքում եւ նոր ծրագրով ենք շարժվում գրեթե ամեն օր։ Հենց մենակ այս տարբերությունը արդեն խոսում է նրա մասին, որ այս ժամանակները ինչքան տարբեր են, այնքան էլ կարելի է ասել նույնն են։ Նույնն են մարդկային հարաբերությունները, բանաձևերը նույնն են, գործիքներն են փոխվել, այո։ Մի անգամ ինձ ասացիք, որ ձեր կյանքում շատ հանդիպումներ են եղել, որոնց շնորհիվ կայացել եք ու հասկանալով, որ այդ մարդկանց անձամբ փոխհատուցել չեք կարող, հնարավորություններ եք սկսել ստեղծել այն մարդկանց, ում հանդիպել եք ինքներդ։ Այո, ես կարծում եմ, որ յուրաքանչյուր մարդ, եթե իր կյանքը ապրի հենց այդ սկզբունքով, հասկանալով, որ չի կարող փոխհատուցել այն մարդուն, ով իրեն արել է այն մեծ լավությունը կամ ցույց է տվել այն ճանապարհը, որով ինքը մինչ այսօր քայլում է, ապա ինքը իրավունք չունի չլինելու նրա նման, և պետք է տա այդ հնարավորությունը այն մարդկանց կամ մարդկանց խմբին,
ովքեր ունեն դրա կարիքը, ովքեր կկարողանան օգտվել այդ հնարավորությունից։ Բացի դրանից, ինչ եք տեսնում դուք մարդկանց մեջ, որ հասկանում եք, որ այս մարդը այստեղ կարող է լինել, այս մարդը սակայն, ինչ եք զգում։ Գիտեք, դա երևի ինտուիտիվ զգացողություն է, և այդ ինտուիտիվ զգացողությունը դժվար է բանաձևել, բայց եթե փորձեմ այսպես մի բառով ասել, երբ մարդը իսկական է, և այդ իսկականության մեջ ունի նաև որոշակի շնորք, տաղանդ կամ ունակություններ, ապա պետք է բռնել այդ իսկականության, հենց այդ իսկականությունը պետք է բռնել, որովհետև մնացածը կարելի է այսպես ասած վարժեցնել։ Ֆիզիկայի օրենքները օգնում են աշխատանքի մեջ։ Հա, ֆիզիկայի օրենքներից ամենակարևորը էներգիայի պահպանման օրենքն է, որ ոչինչ որևէ տեղ չի կորում, և ես վստահ եմ, որ ոչինչ չի կորչում։ Յուրաքանչյուր էներգետիկ դրսևորում ի վերջո մեր մտքերի մարմնացումն է, և էներգիայի պահպանման օրենքով մենք կանք։ Մեր մտքերը ուժ ունեն։ Բնականաբար ունեն, բնականաբար մեր մտքերը, մեր մտքերը երբեմն մեր դեմ են աշխատում, և ցավոք սրտի դրա արդյունքները մենք ժամանակ առ ժամանակ տեսնում ենք, այնինչ պետք է ավելի մաքուր մտածել, ավելի մաքուր լինել սեփական խղճի հանդեպ, և փորձել ավելի կոնստրուկտիվ և ավելի, ոնց ասեմ, ազնիվ նպատակների ծառայել։ Գնանք մեկ այլ տեղ, արտաքուստ շատ փխրուն, փոքրամարմին, բայց շատ ուժեղ մի կին, Լուսինեն։ Ձեր հենարանն է։ Բնականաբար։ Ավելի շատ թույլ եք տալիս, որ հենարանը լինի, թե փորձել եք այս տարիների ընթացքում, որտեղ նա միշտ լուր կարծես երկրորդ պլանում կանգնած լինի, ու մենք երեք, գիտեք, ինչի մասին էինք խոսում, խոսում էինք, որ ինչ-որ ինտերվյու էինք նայում, շատ հետաքրքիր, որտեղ հաղորդավարը հարցնում էր իր հյուրին, արդյոք նա պարանոիկ է, հետո սկսեցին բացել այդ պարանոիկի այդ բաները, թե ինչպես է կատարվում, հիմա ես Լուսային հարցնում եմ, ասում եմ, դու պարանոիկ ես, ասում եմ, հա, բայց իհարկե ես եմ պարանոիկ, ասում եմ, բայց չեմ զգում, դու այդ տենց չես, որ հետո այդ պարանոյաները տենց բաց արտահայտես, ասում եմ, դե հա, ես իմ ներսում եմ պահում, չեմ տենց փորձում վերլուծել կամ փորձել գտնել դրա, այդ կծիկը բացել և այլն և այլն, ասում եմ, ես ինքս իմ, հա, այդ իր լրությունը երբեմն կարող է տենց սիրտմաշող լինել, երբեմն չես հասկանում ինչի է այդքան լուր ու ինչի ինքը չի արտահայտվում, բայց մեր ամուսնական կյանքում փաստորեն ստացվել է, որ դա երևի հենց մեր փրկությունն է, լինել այդպիսին, լինել լուր, բայց լինել ուրախ, այսինքն լուր բոլոր այն դեպքերում, որտեղ պետք էր գոռալ, և լինել ուրախ բոլոր այն դեպքերում, երբ պետք է ուրախանալ։ Այդ իմաստով իսկապես մենք բան ենք, ես էլ չեմ, փորձում եմ ես էլ տուն չտանել եմ բոլոր ծանր պրոցեսները, որ կարող է լինել աշխատանքի տեղում։ Հետաքրքիրն այն է, բայց նաև դուք այն զույգերից եք, որ միշտ խոսելու բան ունի իրար հետ։ Հա, համաձայն եմ, մենք տենց չենք, գիտեք այդ ինչից է, որովհետև երևի երկուսս էլ ունենք մեր առանձին աշխարհները, և այդ երկու տեղում մենք ունենք իրար հետ կիսվելու ինչ-որ բաներ, որովհետև, օրինակ, Լուսիան շատ է կարդում,
ու ինքը կարողանում է եկել աս մի հատ այս գիրքը կարդա, մի հատ այս այս մասը ինչքան հետաքրքիր էր, բայց հնարավոր է, որ սրանից հետաքրքիր ինչ-որ ներկայացում դուրս գա, սրանից կարող է, մեկ էլ ես եմ ասում, կարող է մի հատ ինչ-որ սյուժե մանգաս գտնես, այնպես ինչ-որ մի բան, հետո այնպես մենք ունենք շատ ընդհանուր ընկերներ, մեր ընկերները բոլորը ընդհանուր են, մենք չունենք այդ մասում սահմանափակումներ, մեր ընտանիքում զրույցները տարբեր թեմաներով անընդհատ են, մենք չենք սահմանափակվում, այսպես ասած, տվյալ ժամանակի տվյալ թեմայով, մենք ունենք թեմաներ, որոնք իրենց սպեկտրալ գույներով շատ են։ Դուք նրան Մոսկվայից բերեցիք։ Մեծ հաշվով հա, բայց նա Երևանում էր սկսում։ Բայց բերեցիք Մոսկվայից։ Հա, հիմա երբ որ քննարկում ենք, ասում եմ, ես անկեղծորեն ասել եմ Լուսյային, որ եթե ինքը չուզեներ գալ, ես պատրաստ էի մնալ Մոսկվայում։ Ո, այսինքն կար, այդ տարբերակը կար ամեն դեպքում։ Դե գուցե, հիմա այդպես եմ ասում, բայց այն ժամանակ չէ, այն ժամանակ չէր էլ քննարկվում, որովհետև նախ ոչ թե չէր քննարկվում, մենք խոսել ենք դրա մասին, բայց ես արագ համաձայնություն եմ տվել նրա որոշմանը։ Այսինքն որոշումն իրենն էր դուրս գալ թատրոնից և գալ հետ հայրենիք Հայաստան։ Եվ ես չեմ ընդդիմացել իր այդ որոշմանը, թեև կա հասկանում էի, որ նա ընդհանրապես մեկ քայլ, ընդհանրապես ինքը մեկ կամ երկու տարի էր պարում Նատալյասացի թատրոնում, և ընդհանրապես մեկ քայլ ու ինքը դառնում էր պրիմա բալերինա։ Այսինքն եթե ես միգուցե էգոիստաբար ես այդտեղ փորձում եմ գալ, այսինքն այս իմ էգոիզմի դե որոշման խնդիր կա, այսինքն որոշումը իրենն է, պատասխանատվությունը նույնպես։ Հիմա տեսեք, որոշումը իրենն է, պատասխանատվությունը իրենն է, եւ մենք հիմա երբ արդեն տարիներ անց փորձում ենք այդ թեմային անդրադառնալ, միևնույնն է, ասենք, էլի չգիտեմ իր այդտենց իր խոհեմությամբ Լուսյան ուզում է ասել, որ միևնույնն է, որոշումը իմն էր, թե բեռն է ինձնից վերցնում, թե ես ինչու չնդիմացա իր այդ որոշմանը, թե կարող էի ընդդիմանալ, չգիտեմ, ժամանակներն էին այդպիսին, և միգուցե մեր երազանքներն էին այդպիսին, որ պետք է այս երկրում ապրենք ու այս երկրում ստեղծագործենք, իսկ թե հետո ինչի չեղավ թատրոն, ինչի նորից Լուսինեն չգնաց օպերային թատրոն, այդ դե արդեն կյանքը ոնց որ ուրիշ տեսակ է, հա, բայց ամեն դեպքում սա մեր միգուցե սենց մեր որոշումն էր, ես ինձ չեմ ազատում այդ որոշումից, մեր որոշումն էր, որովհետև ես չեմ ընդդիմացել նրա որոշմանը։ Նրան չհիասթափեցնելու այդ զգացողությամբ ապրում եք դուք անընդհատ, թե տարիները իրենց հարել են արդեն։ Հա, ես շատ զգուշ եմ, ես նույնիսկ իմ անզգուշությունների մեջ, իմ երբեմն ոչ տեղին բնավորության ոչ տեղին դրսևորումների մեջ, միևնույնն է, ես իմ հոգուխորքում ունեմ տենց այդ զգուշության կոճակը, որ պետք է պահեմ այդ, որպեսի չհիասթափեցնեմ իրեն։ Իսկ այդպիսի դեպքեր եղել են, որ ես այն, որ տենց սայրի վրա, այ մի վարկյան էլ, որ լարում կհիասթափեցնես։ Բայց ստացվեց, տարիները անցնում են, և դուք վերջերս նշում եք ձեր ամուսնության 24 ամյակ։ Այո։ Որդիների մասին խոսենք և նրանց ընտրությունների մասին, որովհետև ես մի քանի բան դիտեցի պատրաստվելիս ու լսեցի, որ ինչ-որ շրջան եղել է, որ դուք չեք ցանկացել, որ նրանք անցնեն այն ճանապարհը, որով դուք եք անցել և ընտրեն այդ մասնագիտությունը, բայց կարծես ինչ-որ պահից Վահեն հայտնվեց նկարահանման հրապարակում, եթե ես չեմ սխալվում, Դավիթն էլ հիմա Վարշավայում է։ Հա, բայց իրենք ընտրել են իրենց մասնագիտությունը, Դավիթ ընդհանրապես կապ չունի կինոյի կամ պրոդյուսինգի հետ, նա հիմա բիզնես մենեջմենտ է ուսումնասիրում և ավելի
պրակտիկ մասնագիտություն է ընտրել իր համար, Վահեն որոշեց, որ պետք է լինի այս ասպարեզում այս ոլորտում և անդիմանալ, որ նրանց որոշմանը չէ, օգնել, որ իրենք կարողանան կատարեն իրենց ընտրությունը, այո, ուղորդել, ինչպես կուղորդի յուրաքանչյուր հայր, ինչպես կուղորդեմ ես որպես մասնագետ մեծ հաշվով։ Շատ ուրախ եմ երկուսի համար էլ, ուրախ եմ, որ ինքնուրույն քայլեր է անում և բավականին հաջող պրոյեկտների մեջ է ներգրաված, որ նույնիսկ կա այդ տենց պարտության զգացողություն, որ այ ստացվում է, այ գնում է առաջ։ Շատ Վահեն սարսափելի ինքնուրույն է և երբեմն, երբ ինչ-որ մի բան կա, որ ես կարող եմ օգնել, ասում է, թող ես առանցին կանեմ, մի բզբզա, ես ինքս կանեմ, ինձ ես իմ ճանապարհը կհարթեմ, թող ես իմ ճանապարհով գնամ, օքեյ, ես ասում եմ, դե գնա քո ճանապարհով, թեև դա այնքան էլ բան չի, արդարացի չի այն առումը, որովհետև իմ շրջապատում միևնույն երիտասարդները շատ են, այսինքն իր ընդդիմանալը ոչ թե ընդդիմություն է Հրաչ Քեշիշյանին, այլ ընդդիմություն է իր պապային, այդ կա այդպիսի բան, ասում եմ, ախր, բայց նույն միջակը ուրիշ տեսակ է, այնտեղ էլի լիքը երեխիկ կան, որ էլի իմն են, ես անում եմ ես նույն բանը, ինչի չէ, ես կանեմ դա բան, իհարկե դա լավ է, դրանից դու… Դա էլ իր տեսակ, դուք շարունակ կարող եք սկսել նոր էջից, դուք կարող եք մեկ էլ ստեղծել նոր զրոյից ստեղծել նոր հեռուստատեսություն, հետո հայտնվել ռեստորանային բիզնեսում, ամեն անգամ սկսել նոր ֆիլմ, դու կարծես անդա ցանկանակ այդ ավարտը տեսնել, ստեղծել, սարքել, բաց թողնել, ստեղծել, սարքել, բաց թողնել։ Ես չեմ բաց թողնում, ես հիմա դե կա շատ մոդայիկ բար, չէ, ստարտափ։ Այո։ Ես կարծում եմ, որ ես իմ ամբողջ կյանքում եղել եմ բան, հա, ստարտափ… Ստարտափների հիմնադիր, ստարտափեր։ Ստարտափեր եմ եղել, որը շատ ինձ հետաքրքիր է, երբ որ դու ոչինչից, այսինքն զրո կետից ես սկսում ինչ-որ բան անել, բայց յուրաքանչյուր զրո կետ պետք է ունենա background, այսինքն պետք է ունենա շարունակականություն, այսինքն առանց շարունակականության չի լինում ոչինչ, դու պետք է գոնե գաս այդ հիմքով, որ այդ հիմքի վրա նոր բանը զարգացնել, ոչինչից ոչինչ չի ստեղծվում, բայց ինչ-որ կետից, որը շարունակական կետ պետք է լինի, դու կարող ես ստեղծել, և ամենակարևորը, և այն պահին, երբ որ պրոյեկտը ավարտված է, դու պետք է կարողանաս ճիշտ մարդու հանձնել, որ ինքը այդ պրոյեկտը շարունակի, այլապես այդ պրոյեկտը դառնում է անեական, եթե ինքը չունի շարունակություն։ Ես հիշեցի մի դրվակ, երբ բաժանություն պիտի լիներ աշխատանքային և դուք էսպես շատ հանգիստ ասացիք ինձ մի ֆրազ, որը իմ մեջ տպավորվեց ցայսօր, ասացիք, հանգիստ եղիր, մարդիկ միշտ վերադառնում են իրար։ Բնականաբար, ես համոզված եմ, մարդիկ միշտ վերադառնում են իրար, եթե այդ մարդկանց մեջ կա հոգևոր, ազնիվ, իսկական կապ։ Շնորհակալ եմ, մնացին իմ վերջին 8 հարցերը, փորձենք արագ։ Որտեղ և ում մոտ կցանկանայիք, որ ժամանակի մեքենան տաներ ձեզ ու հենց հիմա։ Վաո, արագ պատասխանելու հարց չի։ Չգիտեմ, մի գուցե Հոլիվուդ, մի գուցե մի քանի մարդու մոտ։ Ինչու ոչ։ Ասենք Ռուբեն Մամուլյան, ասենք Մարտին Սկորսեզը,
Երևի sense, այդպես։ Ինչի համար եք ցանկանում հպարտանալ 80 տարեկանում ամենից շատ։ 80 տարեկանում։ Գիտեք, բարդ, էլի բարդ հարցերից է, որովհետև ես կուզեի հպարտանալ իմ երկրով, իմ հայրենիքով, իմ երկրի ձեռքբերումներով։ Չգիտեմ, ինչով կուզեմ հպարտանալ, բարդ է։ Այդ հպարտության զգացողությունը հիմա մի քիչ խառն է, չեմ կարող ասել։ Ուզում եմ ժամանակը կանգ առնի, երբ եք վերջին անգամ ասել այս նախադասությունը։ Ես պրագմատիկ մարդ եմ, չեմ, այսինքն ինչքան կա այն այն երևացող ռոմանտիզմը, այնքան ես պրագմատիկ եմ, ես հասկանում եմ, որ ժամանակը չի կարող կանգ առնել, եւ պետք էլ չի, որովհետեւ հենց մենք փորձենք կանգնեցնել ժամանակը կամ փորձել վերարտադրել այն զգացողությունները, որ եղել են ինչ որ կետին մեր կյանքում, երբ մենք երջանիկ ենք եղել, ամեն ինչ փլվելու է։ Դրա համար պետք չի, որ ժամանակը կանգ առնի, պետք է ուղղակի կարողանալ ժամանակի հետ ճիշտ շփվել, կամ ուղղել են սխալները, որ ժամանակին թույլ է տրված։ Ինչի մասն եք սովորաբար լռում։ Դե շատ բաների, կամ էլ չգիտեմ, կարող է եւ չեմ էլ լռում, բարձր գոռում եմ, բայց այդ գիտեք ինչ, բարձր գոռալ ինչ որ բաների մասին շատ ավելի հեշտ է, քան փորձել բարձր լռել։ Բարձր լռել կամ ենթատեքստերով դա ասել կամ փորձել ինչ որ ձևով սովորեցնել կամ լավ, եթե նույնիսկ սովորեցնելու իրավունք չունենք, գոնե ինչ որ ձևով ուղղորդել, որ ուշադրություն դարձրեք այս ամեն ինչի վրա։ Փորձեք մի հատ այս ռակուրսով նայել խնդրին։ Ում եք ամենից շատ կարոտում։ Այ, երևի տատիկներիս եւ պապիկներիս։ Ում եք վերջինը ասել, իսկ ես շատ եմ սիրում։ Չեմ հիշի դից։ Բայց շատ մարդիկ կան, որ շատ եմ սիրում։ Շատ մարդիկ կան, որ շատ եմ սիրում ու իմիջայլեց ես այն մարդկանցից չեմ, որ լռում եմ։ Այո, դուք ասում եք։ Պահում եմ, ես շատ արագ ու շատ վերջինում եմ ասում, չգիտեմ։ Ընկերներիս երևի տենց հիմա անուններով չասեմ, բայց հա, մի առիթ կար, որտեղ այդ ոգևորվածությունը այնքան մեծ էր, որ հա։ Իսկ գումից եք վերջինը ներողություն խնդրել։ Էլի ընկերներիցս, բայց այդ գլոբալ ներողության մի տենց գիտեք, երբեմն կա պատասխանատվություն, որ դու ունես մարդկանց նկատմամբ, ու մեկ էլ այդ պատասխանատվության մեջ դու հասկանում ես, որ անկախ քո կամքից դու մեղավոր ես, որ չես պահել քո այդ պատասխանատվությունը, ճիշտ չես եղել կամ չի ստացվել այնպես, ինչպես դու նախանշել էիր կամ խոստացել էիր։ Այդ անկախ քեզանի, նույնիսկ անկախ քեզանից ստացվածի ժամանակ դու պարտավոր ես ներողություն խնդրել։ Իսկ ումից եք կյանքում ամենից շատ շնորհակալ։ Օ, չգիտեմ էլ ոնց ասեմ, որ դե երևի ամենամեծ շնորհակալությունը ծնողներիս և թողների ինձ Աստված, հետո Աստծուց, որովհետև ես հասկանում եմ, որ Աստված է ինձ ուղարկել իմ ծնողներին, ես հասկանում եմ, որ իմ ծնողներն են երևի ինձ Աստծու հետ կապի մեջ եղել այս ամեն ինչը,
այսինքն կյանքը ստեղծելու համար, բայց ամեն դեպքում առաջին երևի ծնողներից հետո Աստծուն։ Շնորհակալ եմ։ Առանց թեմայի ուղակի զրուցում էինք։ Իմ հյուրն էր այսօր Հրաչ Քեշիշյանը։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք։